Քոչ կապում ենք, տեղաշորա, պիտոնա, հացա, ջուրա, ավելի տարբեր տեսակի բաներ հավաքում ենք, կապում ենք ու մեքենային բարձում ենք, գնում սարա։ Ընդ էլի նորից այդքանը բացում ենք, տեղավորում ենք ու տենց շարունակ էլի։ Մանկուց էլ եմ սարում, մանկուց, դեռ մանկուց էլ եմ սարում, մինչև մի սոր։ Գեղի ջահելները մեկ-մեկը կան, վազում են քաղաք, որ հեշտ ապրեն, դե իհարկե կարճ կապրեն նրանք, բայց հեշտը դե հեշտ են ապրում, բան չասեցի։ Քանը գնեմ զարգանում է, փուռերը քիչանում են, պեշկերը շատանում են, էլեկտրականությունը ավելանում է, հիմի լրիվ տեխնիկայի վրա է, կանայք էլ իհարկե գիտես որ ուզում են ավելի քիչ չարչարվեն, դրա համար էլ այս փռերն էլ վերացան, այս բնության, այս մաքուր օդը շնչելը ավելի հետաքրքիր, ավելի լավն է, քան ուրիշ տեղ հեշտ ապրելը։ Հա, այդ է։ Ես իմ բնությունը ոչ մի տարածքի հետ չեմ փոխի, որ մաքուր օդին նստում ես, մի կտոր հաց ենք ուտում, մի բաժակ բան ենք խմում եւ այլը, դա շատ հաճելի է։ Բոլոր գյուղերի ջահելներին կասեմ, որ ամենքը ձեր գյուղը մնացեք, պահպանեցեք ձեր գյուղը, ձեր հողը, ձեր ամեն ինչը։ Դե ջեխ որ մնա սախ, վեր գնան, փախչեն, փախչեն, գյուղից փախչեն, մի 10-15 տարի առաջ, հետո, ասում առաջ, հետո իհարկե այս գյուղը մեր մարդ չի մնալու։ Մենք մի քանի մենձերս կվերանանք ու էլ ջահել չի մնա։ Ջահելները որ չեն մնում, կգնան քաղաք, գյուղը կվերանա, իսկ գյուղն քաղաքացուն ով է պահում, գեղացին։